44-օրյա պատերազմի ընթացքում ամբողջ աշխարհում, Սփյուռքում եւ Հայաստանում հայությունը կոպեկ-կոպեկ ընդ որում հատկանշական է, որ այդ հանգանակությունները տարբեր դրամաչափի էին լինում։ Գումար էր հավաքում Հայաստան համահայկական հիմնադրամին ի աջակցություն մեր բանակի եւ երկու պետությունների։ Ընդ որում այդ հանգանակությունը խրախուսվում էր եւ կոչ էր արվում նաեւ կառավարության կողմից, այսինքն դա զուտ նախաձեռնություն չէր։ Հետո այդ գումարների ճակատագիրը մեծ կասկածների առիթ տվեց։ Տեղի ունեցավ ուղղակի բյուջետային ֆինանսավորում, այսինքն հիմնադրամից գումարները ուղղվեցին բյուջե 50 միլիարդից ավել, որից հետո մարտի 15-ին հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի որոշում եղավ ստեղծել աշխատանքային խումբ, որը համատեղ աուդիտորական կազմակերպության հետ, ընդ որում այդ կազմակերպությունը համաշխարհային հայտնի կազմակերպություններից մեկը չէր, այլ նվազ հայտնիություն ունեցող կազմակերպություն, պիտի կատարեր աուդիտ և ներկայացներ հասարակության դատին, որպեսզի փարատվեն բոլոր կասկածները և ընկալելի լինի գումարների արդյունավետությունը։ Եթե չեմ սխալվում, դրա վերջնաժամկետը ապրիլի 5-ն էր։ Ինձ հետ արկշում է, ինչ տեղի ունեցավ այդ հաշվետվության, այդ աուդիտորական եզրակացության հետ, խնդրում եմ, որպես դա չներկայացնել հայտնի ազդարար ԵՄ կայքում զետեղվող հաշվետվությունները, որտեղ դա օրենքի պահանջ է հիմնադրամների համար եւ այդտեղ որևէ արտառոցման չկա, խոսքը գնում է առանձին հաշվետվության կամ աուդիտորական եզրակացության մասին, որովհետեւ կայքում նման ինֆորմացիա չկա, բաց հասանելի աղբյուրներում էլ ես համենայն դեպս չեմ հանդիպել։ Վերջ։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար, ես ձեր նշած իրադարձություններին ավելացնեմ երկու կարևոր նրբություն։ Նախ, ես հիմա իհարկե չեմ հիշի ամսաթիվը, բայց կարծում եմ համացանցում շատ հեշտ կլինի գտնել, ձեր հիշատակած հոգաբարձությունների խորհրդի նիստի արդյունքներով տարածվել է հայտարարություն։ Այդ հայտարարությունը էլի բառացի հիմա չեմ կարող հիշել, բայց բովանդակությունը երաշխավորում եմ, որ հոգաբարձությունների խորհուրդ արձանագրել է, որ լսել է իմ կամ կառավարության հաշվետվությունը, ես եմ անձամբ այդ հաշվետվությունը տվել և արձանագրում է, որ չարաշահումներ և հանգանակված գումարների վատնումներ չեն եղել, որից հետո այո որոշում է կայացրել ձևավորել աշխատանքային խումբ և իրականացնել աուդիտ, որպես Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի անդամ ես տեղյակ եմ, որ այդ աշխատանքները արվել են և ամփոփվել են, ես հիմա ճիշտ ասած չեմ կարող ասել հրապարակվել են արդյոք թե չէ, բայց ես գիտեմ, որ ինչքան ես տեղյակ եմ, աուդիտի արդյունքներով որևէ խնդրահարույց բան չի արձանագրվել, ընդհակառակը արձանագրվել է, որ ամեն ինչ համապատասխանում է այն տրամաբանությանը և այն հայտարարության, ինչ որ արել է Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձությունների խորհուրդը ձեր հիշատակած նիստի արդյունքներով։ Բայց եթե նույնիսկ հղում չանեմ, ես համոզված եմ, որ կարող է լինել, դուք ասում եք ոչ, այդքան հայտնի աուդիտորական ընկերություն, ես 100%-ով համոզված եմ, որ եթե նույնիսկ այդ աուդիտը իրականացնի աշխարհի ամենահայտնի և ամենավստահելի աուդիտորական ընկերությունը, չի կարող այդտեղ որևէ այլ խնդիր առաջանալ, որևէ չարաշահում կամ վատնում բացահայտվել կառավարության գործողություններում։ Սա ինձ համար միանշանակ է։ Շնորհակալ։ Արձագանք։ Խոսքը առաջին հերթին գնում է այդ թվում նաև նշված շուրջ 50, եթե չեմ սխալվում, 52 միլիարդ դրամի մասին, ուղիղ ֆինանսավորման դեպի բյուջե, որի վերաբերյալ պաշտոնական հայտարարությունը եղել է
da հրապարակայինա դրա համար իրավունք ունեմ այդ արելու, որ գումարները ծախսվել են ռազմական ուղղությամբ։ Ամենայն դեպս այդպիսի հրապարակում համացանցում կա, կարող եք հիմա հերքել։ Հայտարարեմ, որ պատիվ ունեմ խմբակցությունը, օգտվելով խորհրդարանական վերահսկողական հիմնական լծախ հանդիսացող քննիչ հանձնաժողովների ինստիտուտից, նախաձեռնելու է քննիչ հանձնաժողովի ստեղծում, համահայկական հիմնադրամի այդ ընթացքում գումարված միջոցների ծախսման, դրանց արդյունավետության, օպերատիվության և առասարակ ոլորտների ընտրության հետ կապված։ Դեն նման գործընթացը շուտով կմեկնարկի, ես տեսա, որ դուք հակասություն եք հայտնում ռազմական ծախսերի հետ կապված, հետաքրքիր է լսել, եթե դրանք 52 միլիարդ ռազմական ծախսերի չի եղել, այդ թվում նաև այդ հարցը բնականաբար ստեղծվելիք հանձնաժողովը կքննի, որովհետև այդ շրջանում առկա է հիմնավոր կասկած, որ բյուջետային, հես ավարտում եմ, որ բյուջետային ֆինանսավորումը կապված էր նրա հետ, որ պետական բյուջեում գումարներ չկային և այդ գումարը ծախսվել է թոշակների, պետական աշխատավարձերի և այլ անհրաժեշտ ծախսերի հոգման համար։ Տեսեք, այն տեղեկատվությունը, որ դուք ասում եք ռազմական ծախսերի վերաբերյալ, ըստ ամենայնի թյուր ըմբռնման, թյուր ընկալման կամ սխալ տեղեկատվության արդյունք է, որովհետև կառավարությունը երբեք չի ասել, թե Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցները ծախսվել են ռազմական նպատակներով կամ ռազմական կարիքների համար։ Կառավարությունը ասել է, որ ետպատերազմական շրջանում իրականացրել է ավելի քան 100 միլիարդ դրամի հատկացում պատերազմի ընթացքում առաջացած կարիքների համար։ Ինչու եմ, ինչ տարբերություն ձեր և իմ ձևակերպման մեջ։ Տարբերությունը հետևյալն է, որովհետև պատերազմի ընթացքում իհայտ են գալիս լրացուցիչ առողջապահական կարիքներ, տնտեսական կարիքներ, սոցիալական կարիքներ և այլն, և այդպես շարունակ։ Ահա կառավարությունը 100 միլիարդից ավել գումար է հատկացրել այդ կարիքները հոգալու համար։ Այդ 100 միլիարդի մեջ 52 միլիարդը եղել է Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներից, այն մնացած ավելի քան 50 միլիարդը եղել է պետական բյուջեի միջոցներից, և հետևաբար չէր կարող պետական բյուջեից միջոցներ տրամադրվել, եթե ինչպես դուք եք ասում, պետական բյուջեում միջոցներ չլինեին։ Իսկ Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցները չեն ծախսվել բնականաբար ռազմական կարիքների համար, Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցները ծախսվել են այն նպատակների համար, որոնք նախատեսված են հիմնադրամի կանոնադրությամբ, և աուդիտը, եթե չի արձանագրել կամ հրապարակել, դա կհրապարակի քննիչ հանձնաժողով, որևէ այլ հանձնաժողով, աշխարհում չկա որևէ այլ հանձնաժողով, որ բացի իմ ասածից կարողանա արձանագրել որևէ այլ բան, որովհետև բացի իմ ասածից որևէ այլ բան տեղի չի ունեցել և տեղի ունենալ պարզապես չէր կարող ի սկզբանե։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։